Արմնու լրատվականին հասած տեղեկությունների համաձայն մայիսի 23-ին Պարմա Սուպերմարկետի մոտ կանչ է ստացվել, որ 14 տարեկան երեխա է Արնաուսում, որից հետո մի քաղաքացի ազանգել իրավապահներ հայտնել, որ Կոբացու փողոցում հետույքի շրջանում դանակարված երեխա կա։ Դեպքի վայրն շտապել իրավապահները պարզել են, որ ժամը 1:30-ին Տերյան փողոցում 19 շենքի բակում 15 տարեկան անչափահաս ԱԽ-ի, 16 տարեկան անչափահաս ՍՄ-ի, անչափահաս ԱՊ-ի միջև տեղի ունեցել վիճաբանություն, որի ժամանակ կոպիտ կերպով խախտվել է հասարակական կարգը։ ՍՄ-ն իր մոտ եղած դանակով սպառնացել է ԱԽ-ին, իսկ ԱՊ-ն մեկ անգամ հարվածել է, պատճառելով վնասվածք։ Արմնու լրատվականին հայտի դարձավ, որ իրավապահները ձեռնարկում են միջոցառումներ ՍՄ-ին և հանցագործության գործիքը հայտնաբերելու ուղղությամբ։